Այսպես այսօր ուշագրավ հայտարարություն է արել Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը, ըստ էության հաստատելով բազմաթիվ թե հայ, թե անգամ թուրք փորձագետների կարծիքը, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման այս process-ը առանց նախապայմանների չի ընթանում։ Ֆիդանը հայտարարել է, թե Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ կարգավորել հարաբերությունները եւ բացել սահմանը, երբ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև վերջնական խաղաղության պայմանագիր կստորագրվի։ Բայց սա միակ նախապայմանը չէ, խոսել է նաեւ սահմանադրության փոփոխության ու թրիփին վերաբերող այնպիսի հարցերի մասին, որոնք տեղ չեն գտել Վաշինգտոնում ստորագրված տեքստի մեջ։ Մի խոսքով, այսպես բաց իրենց պահանջները ներկայացնելով եւ այն էլ Հաքան Ֆիդանի պես կարևոր մեկի շուրթերով, Թուրքիան նույնիսկ դիվանագիտական զգուշավորության կարիք չի տեսնում։ Այս ընթացքում Ստամբուլում է Հայաստանի ազգային ժողովից պատվիրակություն, որի ղեկավար իշխանական падգամավորներից մեկն ասել է, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը շուտով կբերի դրական արդյունքների։ Падգամավորները Թուրքիայում են ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի 23-րդ նստաշրջանին մասնակցելու համար։